Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Այս տարվա մայիսին և օդի ջերմաստիճանը և տեղումների քանակը հանրապետության տարածքում կանխատեսվում է նորմայի սահմաններում։ Եվ քանի որ մայիսի տեղումների քանակի նորմաները բավականին բարձր են, ապա կարող ենք ասել, որ մեզ սպասվում է բավարար տեղումներով կամ տեղումնառատ մայիս։ Մայիսի 2-ին մեր երկիրը կգտնվի Միջերկրական ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը առաջիկա 5 օրերին կպտտվի մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ հատկապես կեսօրից հետո դեպի երեկո գրեթե հանրապետության ողջ տարածքում սպասվում է ամպրոպային ամպամածության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը առանձին շրջաններում, վաղը կեսօրից հետո դեպի երեկո շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում անձրևները կլինեն ինտենսիվ։ Ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում 18-ից 20 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում կդիտվի անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կանխատեսվում է 6-ից 10, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն։ Հատկապես կեսօրից հետո ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքում, մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 13-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 6-ից 10, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում ինտենսիվ, Լոռիում գիշերը կանխատեսվում է 7-ից 11, ցերեկը 17-ից 20, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 8-ից 11, ցերեկը 16-ից 18 և Տավուշի հովիտներում գիշերը 10-ից 14, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո դեպի երեկո կարճատև անձրև և ամպրոպ, քամու ուժ գնացում սպասվում է նաև Արագածոտնում, լեռնային գոտում։ Գիշերը կանխատեսվում է 4-ից 7, ցերեկը 13-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 14, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 11-ից 15, ցերեկը 20-ից 24, Արարատի հովտային գոտում գիշերը 14-ից 17, ցերեկը 24-ից 27 և Արմավիրի մարզում գիշերը 13-ից 16, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Երեկոյան ժամերին ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաև Վայոց ձորում, մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 12-ից 16, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 5-ից 9, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 13, ցերեկը 20-ից 24 և հովտային գոտում գիշերը 14-ից 18, ցերեկը 28-ից 31 աստիճան տաքություն։ Երևանում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամու ուժ գնացում մինչև 15 մետր վայրկյան արագությամբ։ Այսօր գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 13-ից 15, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։